Մարտի 22-ին մեր հայրենակիցները Skype-ի միջոցով իրենց հետաքրքրող հարցերն ուղեցին ոստիկանության անձնագրային և վիզաների վարչության պետ Մնացական Վիչախչյանին։ Հայաստանից զանգ առած քաղաքացին տեղեկացրել է, որ գործարք կատարելու համար ներկայացրել է նույնականացման քարտը, սակայն նրանից պահանջել են անձնագիրը։ Քաղաքացուն հետաքրքրում էր, թե արդյոք իրավաչափ է նշված գործողությունը։ Մեր հայրենակիցին պարզաբանվել է, որ նույնականացման քարտը Հայաստանի քաղաքացու ինքնությունը և քաղաքացիությունը հավաստող փաստաթուղթ է, որը նախատեսված է Հայաստանի Հանրապետության տարածքում օգտագործելու համար։ Հետևաբար ոչ մի կազմակերպություն իրավասու չէ մերժել քաղաքացուն, երբ նա ներկայացնում է նույնականացման քարտը։ Քաղաքացուն ներկայացվել է նաև նույնականացման քարտի առավելություններից մի քանիսը։ Նույնականացման քարտում ամրագրվում է հանրային ծառայությունների համարանիշը և անհրաժեշտության դեպքում քաղաքացին ստիպված չի լինում դիմելու և ստանալու հանրային ծառայությունների համարանիշ, որը A4 ֆորմատի թղթով է տրամադրվում, շուտ է մաշվում և պատրվում։ Հաշվի առնելով, որ նույնականացման քարտի էլեկտրոնային պահոցում կան հատուկ պաշտպան ապահովումներ, էլեկտրոնային ստորագրությունը նույնականացման քարտում պահպանելն առավել ապահով է։ Նույնականացման քարտը որպես անձը հավաստող ներքին օգտագործման փաստաթուղթ առավել դյուրին է կրել եւ այլն։ Ամերիկայի Միացյալ Նահանգներից զանգարած Հայաստանի քաղաքացին հայտնել է, որ ստացել է ԱՄՆ քաղաքացիություն եւ ցանկանում է տեղեկանալ այլ երկրի քաղաքացիություն ստանալու կապակցությամբ իրավասու մարմնին գրավոր հայտնելու կարգը։ Նրան պարզաբանվել է, որ հարցը կարգավորվում է Հայաստանի կառավարության որոշմամբ, որը էլեկտրոնային եղանակով ուղարկվել է քաղաքացուն եւ պարզաբանվել դիմելու ընթացակարգը։ Հաջորդողի կապը տեղի կունենա մարտի 29-ին Երևանի ժամանակով ժամը 11-ից 13-ը։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության Skype-ի հասցեն Armenian Police։ Հարցեր կարելի է ուղարկել նաև press@police.am, դիմում @police.am էլեկտրոնային հասցեներին։